Հայ գերմանական ծրագրով լորի ջրմուխ գոյուղու կողմից իրականացվող 24 ժամյա ջրամատակարարման աշխատանքների 3.4 միլիոն եվրո արժողությամբ ոչ պարտադիր փուլն ընթացքի մեջ է։ Ուստի աշխատանքների հետևանքով առաջացող ժամանակավոր անհարմարությունների համար ընկերությունը հայցում է բնակիչների ներողամտությունը։ Հոկտեմբերի 18-ին լորի ջրմուխ գոյուղի ընկերությունում հրավիրված մամուլի ասուլիսը տնօրեն Էդվարդ Վահանյանը սկսեց այս հայտարարությամբ. Այս տարի գավարտվեն Վանաձոր քաղաքի 4 ճնշումային գոտիների վերանորոգման և կառուցման աշխատանքները։ Դրանք են քիմիկների, մայմեխի, դիմացի և խնձորուտի մաքրման Մանկայանի ճնշումային գոտիները։ Ծովասարի ջրամբարը կառուցման փուլում է։ Այն շահագործման հանձնելուց հետո Մայմեխի ջրատարը պետք է շահագործումից հանվի։ Մայմեխի ջրատարի պատերը փլված են, ջրերը կորչում են, ասում է բանախոսն ու ավելացնում։ Ամբողջը բետոնացվում է, կատարվում են ամրացման աշխատանքներ։ Առաջի երրորդ չորրորդ ավարտված էր, ամենամեծ երկրորդ ճնշումային գոտին հիմա ընթացքի մեջ է եւ տարոնները մուտավրոսը մենք ընդհանրապես կհրաժարվենք հին ցանցից։ Մայմեղ Սարի փեշին ծովի մակերևույթից 2540-ից 2640 մետր բարձրության վրա շինարարական աշխատանքներն ընթացքի մեջ են։ Մոտ 60 տարվա հանություն ունեցող կառույցներն ամբողջովին անպետք են, դրանց տեղում նորերն են կառուցվում։ Մի 10 օր հետո կապտաժները կավարտվեն, ջրաղբյուրների վերանորոգումը կավարտվի, բնականաբար դա իր հետևից առաջացրել է որոշակի խնդիրներ ներքին ցանցի աղտոտման հետ կապված, մի 4 օրում էլ մենք լվացումները կանենք, ամբողջ ցանցը կլվանանք, կմաքրենք եւ այդ խնդիրը կվերանա։ 10 օր հետո Խնձորուտ թաղամասում աշխատանքները կավարտվեն։ Ջրի որակին առնչվող խնդիրները եւս։ Նույն խնդիրն է նաեւ Դիմաց թաղամասում։ Էդվարդ Վահանյանը վստահեցնում է, որ ջրի որակային շեղումները տհաճ են, բայց վտանգավոր չեն։ Այդ աշխատանքը կատարվում է մեր վանաձորցիների համար եւ սա ժամանակավոր երևույթ է, այդ ջրի գույնի փոփոխությունը, եւ իմ խնդրանքը, ընկերության խնդրանքը նա է, որ մեր բնակչությունը մի փոքր համբերատար լինի, փորձի հասկանալ մեզ, որ լուրջ աշխատանք է կատարվում, իսկ աշխատանք կատարելուց բնականաբար բացթողումներ են լինում եւ շատ ճնշի մեզ։ Էդվարդ Վահանյանն ասում է, որ որոշ թաղամասերում նոր ցանցերի շահագործման հետ կապված խնդիրներ առաջացնում են բնակիչները։ Վանաձոր թաղամասը, քանի որ կա այլ ընտրանքային դեռ հին ցանցը գործում է, այս նոր ցանցից օգտվելու համար բնակչությունը մի քիչ դանդաղում է եւ խանգարում է մեր աշխատանքներին, եւ ես կխնդրեի, որ դուք էլ թե հայտարարության, թե հորդորման տեսքով փորձեիք հասկացնել, որ ավելի լավ է մաքուր ջուր խմես, քան թե հին վնասված ցանցից։ Այս պահին շուրջօրյա ջրամատակարարում ունի Վանաձոր քաղաքի 30%-ը։ 4 ճնշումային գոտիների շինարարությունն ավարտելուց հետո 24 ժամյա ջրամատակարարում կունենա քաղաքի 50%-ը։ Հերմինե Զարմանյան, Սարգիս Գոքորյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։